Հարգելի հայ ազգ, հազար անգամ ներողություն, որ ես վատ արտահայտություններ եմ արել վարչապետի կնոջ հասցեին։ Պահի տակ ուղեղս անջատված վիճակում լրագրողներն եկան, հարցրեցին, խոսցրին, ես էլ չիմացա ինչ պատասխանեմ, պահի տակ վիրավորել եմ, հայհոյանք եմ տվել, մի հազար անգամ ներողություն եմ խնդրում, որ ներեն, էս բաներ չի կրկնվի, իսկ հիմա որ սենց ես հայտնում եմ, ինձ ոչ եկել են, ոչ վախացրել են, ոչ էլ ստիպել են, որ ես սենց ասեմ։ Ես իմ հոժար կամքով արտահայտում եմ, ասում եմ, որ ներեն ինձ։ Ուրիշ ոչ մի բան չեմ կարող ավել ասեմ։ Ընտանիքով են ես սրբապիղծ, ուրիշ ոչ մի բան չեմ կարող ասել։ Այլանդակ փչացած կնիկը, որ ասում է ղռերի կատու, կարող է մենակ ես իրա հետ չեմ եղել, դա որպես տղամարդ։ Բայց ամբողջ տարածքն եղել է, ուրիշ բան չունեմ ասելու։ Փչացած է, պետ ասեմ։